Ուախլոս դղեպշի կոմպանիա Կաստրանս գաստվիլի շեսազլու ախալի մե պատրոնե գամողջտ է, սնոբիլի ամիսի Սավարովդոմ գիդվելցիս ռուսեցի մողաց է բիզնեսմենի Մինդիա գուլուա, դղես մեդիաշի գարցոլդացնոբարմ Հաստրանս գաստվիլիսիս ակցիևս շեսազլոմ սխույլի բիզնեց գարիգեպի շեսախեպ, ինպորմացիած գուլուաս պարտնիորի օրգանիզացիիս Վաշինգտոնիս օպիսի խլալ գարվցեց։ Մանամ դեկի պոտենցի ուրիմ կույդոլի մեծխրի արխտան սա ուբրիսաս ացխադեպցնում թվիլիսի սամի կոմունալուրի սա դիստրիբությու կոմպանի իդան, էրթերթի չեսխույդազեմ ոլա պարակեպեպի ուկվետացխեպուլի եկս։ Մեզ սամի չամոգի սախել էտ, հոց խալի գազիտա սինատլ է։ Եսեք երտետ ընպլոտոլս դավուկավ շիրդա, իս ամժամադ ամերիկաշին կոպրդը, թխովա սաստրաբո չամոգնենելի բոտպիլիշի, դա եսեք առավիթարշեմ խովաշի արգայիխի դա մաս էրթերթի օբյեկտի Մինդիա գուլուաս ասաշիս։ Գուլուաս բիզնես ինտերեսեմի շեսաղ է բարսա ուբրոմս միսի պոլիտիկուրի բարտնի օրի։ Թումցա ամբոմցրոմ սարչեն ոտ մոմզադ էբուլի պրոգրամիս սոցիալ ուրպակեցի շեսացուլ Ոտղ մաշտավ մեղտոլ գրանդիոզուլ սոցիալուլ պրոյեկց, ռոմաց շելուվա գադատրել էլ մուաղթինոս սակարտոլ սոցիալուլ պոլիտիկաշտը նիշնոլովնած չվում սուբոքոս մոսախլովոս դգոմարովա։ Ակցիևիս գակույդոս առատ Եկոնոմիկուրի եկսպերտեպիստույս խմեբիտ վիլգազի շեսազլու գաղիդու շեսախեպ մողուլովնելի առագմոչտա։ Կազգամանածիլ է բլկսել շիգանխործի էլ է բուլի աս միլիոնիանի ինուստիցիիս մի ուխետավատ, անալիտկոսեբի կոմպանիիս Հուլիկի դայդ, շենտեք մոգ է բամո է հոտ մագրամցի նամբիրեշի, ամ կոմպանիաս նու կարդուլի սախըմցիքո մարդավտը, ավիդանդը։ Կորպորացիակ ազմունայի գազիտ պիլգազիս աս պրոցենց օրիատաս էպսից լինդան խլոս։ Հունեբրիվի այրիս մոմցո դեպլտան 80 միլիոնիանի դավալիան էպիս գամոգի կոմպանիաս օրիատաս ռված լիդան գազիսադան ավտոբիս սախըմցիքո կորպորացիա էրդ պիրոն ուլատ մարդավուս։